Վրացական տեմպերամենտ, ռուսերեն տեքստեր, հայկական երաժշտության տարրեր։ Սոսո Պավլիաշվիլին կրկին Երևանում է։ Կիրակի երեկոյան Յանս Music Hall-ում, ինչպես ասում են, ասեղ գցելու տեղ չկար։ Ռուսական էստրադայի վրացի աստղը համերգը սկսում է հաճելի անակնկալով։ Սոսո Պավլիաշվիլին իր նոր Երևան տեսահոլովակն է ներկայացնում։ Երաժշտության հեղինակը երգիչն է, հոլովակը ռեժիսոր Հրանտ Երիցկինյանն է նկարահանել։ Клип очень веселый, очень позитивный, пропитанный с огромной Շատ դրական, ուրախ տեսահոլովակ է, ներծծված վիթխարի սիրով այս մեծ պատմական քաղաքի հանդեպ, որի անունն է Երևան, իմ մտերիմ ու հարազատ մարդկանց քաղաքը։ Городу моих близких, родных людей. Աշխույժ պարային կոմպոզիցիան Սոսոյի սիրո արտահայտությունն է մեր մայրաքաղաքին։ Ասում է, վաղուց է սիրահարված, համոզված է, զգացմունքները փոխադարձ են։ Любовь и доверие друг к другу. Մեր սերն ու փոխադարձ վստահությունն արժանի էին երգ նվիրելուն։ Երջանիկ եմ, որ իրականացավ։ Նվիրում եմ ձեզ, այս հիասքանչ քաղաքին, բոլոր հայերին, բոլոր մարդկանց, ովքեր եկել են Երևան և գնացել զարմացած ու հիացած։ Յանսում Սոսո Պավլիաշվիլին առաջին անգամ չէ։ Ավանդույթ դարձած համագործակցությունն այս անգամ էլ բարձր տրամադրություն ու որակյալ երաժշտություն է ապահովել։ Նախաձեռնությունը նույնիսկ եղավ Սոսո Պավլիաշվիլիի կողմից, քանի որ նա արդեն եղել էր Յանս Music Hall-ում, տեսել էր Յանս Music Hall-ի հնարավորությունները և ընդհանրապես կոմֆորտը, միջազգային լեզվով ասած, և այսօր էլի միջազգային լեզվով ասած, ինչպես տեսնում եք, ռեզուլտատն ալիցո։ Յանսի համար յուրաքանչյուր համերգ երեկո նշանակալից է։ Music Hall-ը պահպանելու է ժանրի կանոնները, ասում է արտ տնօրենը։ Այստեղ խոստանում են փոփից մինչև ջազ ու ռեգի, բոլոր ոճերը վիրտուոզ կատարմամբ։ Արկադի Գրիգորյան, Սպարտակ Գրիշյան, Նորայր Շարբաթյան, Ժամը լրատվական։